Ստերին ասելով, գործ ունենալով, իմանալով, ընդրությունը ինչա, ես ասում եմ, չի կարելի թույլ տալ, որ մեր ժողովրդի մոտ խռովություն լինի, մասերի բաժանվեց, ատելություն, դաջողություն չի բերել։ Առաջին օրն ասել եմ բոլորին, որ չի կարելի, որ ցե տեխնացուի ցեղ շպրտել, որ ցե տեխնացուի վիրավորել։ Ամեն մեկը թող իր գործը, իր ծրագիրը ներկայացնի, իր անելիքները, ինքը ինչ կարող է անել։ Եվ ասեմ, թե մարդիկ նեղվելով, որ ասենք թե տեսնելու ինչ գեղեցիկ հարուստարշավ են անում, որ մարդիկ կարողանում են աշխարհի տարբեր 20 երկրներից քաղաքապետեր հրավիրել, իրենց հետ խորհրդակցել, իրենց աջակցությունը, դրա համար մարդկանց, ոնց ասեմ, բորբոքվեցին, չդիմացան նայրային, բարգավաճին, տալիս եք բարգավաճին, տալիս եք Նարա Զորաբանին, տալիս եք Ծառուկյանին, տալիս եք Քոչարյանին, չեք ամաչում, լավ, Քոչարյանը ինչ կապ ունի քաղաքապետի ընտրության հետ, Քոչարյանին դուք, ժողովուրդ ջան, նայելով իր գործնությունը, իր արածը, կամ դրական կամ բացական դուք եք ասողը, Ծառուկյանը նորից եմ ասում, իմ թիմը նայեք, կապ չունի իմ համար մարդ ազգանը, մարդ կապ ունի գիտելիքը, նվիրվածությունը, գաղափարի շուրջ, այսօր ես ոչ թե եկել եմ քաղաքացիությամբ, ձեզ խնդրում եմ, որ ձեր ձայնը տաք մեզ, ես ասում եմ, մենք սա կարանք անենք, ժողովուրդ ջան, կցանկանաք տվեք, մենք էլ դա անենք, ձեզ չեք ցանկանա, ասա, էլի նորից ասա, կապած տեխնացուի հետ, մենք ձեզ ի սկզբանե Նաիրա Զովրաբյանի տեխնացությունը մի փոքր վիճելի, հա, բացքեր վիճել, անդրադարձավ դեր կզակցնում, Պետրոսյանը խոսեց, հիմա ուրեմն եթե համապատասխան ձերպես լրագրողները պարոն Պետրոսյանի թուրիմացյան մեջ չդնեին, այլ ինչ-որ ինֆորմացիաներ չտային, Պետրոսյանը գիտեք նվիրյալա պատրաստված գրագետ իր հայրենիքի ժողովրդի թիմի համար, մարդու թուրիմացյան մեջ դրին Նարա Զորաբանը քո համար ինչ ասել, նա էլ վրդուված ասել էր, հասկացան, բայց դա անձնական խնդիր էր, այսօր պարոն Պետրոսյանը այստեղ է, իր աղջկա է, որ աղջիկն էլ երգում է, դա թուրիմացյունը Վաևեջանին ասիջել, այսօր հիմնական բանկով է ձեր թելադրանքով, ոչքին թելադրանքով, եթե ինքը զգում է ժորդը դժգու է, իրացածները չի իրականացնում, ինքնիքան իր կամքով, իմ կամքով, ձեր դեմ սեր պիարը կարող է անդրադառնալ խորհրդարանական, ձեր դեմ սեր պիարը կարող է անդրադառնալ խորհրդարանական, արտահերտ ընտրություններում ձեր այսօրվանից տեսնում եք, չէ՞, Սարավոտի ցիրիկում մի ասեփյար, մի չեն ասում Ծառուկյան ջան, քոս հավատանեմ, իրոք ես մարդ ուզում ես իր կապը, իր հնարավորությունները, ծանոթությունը, դեմնելով իր երկերը զարգացնի, ծաղկացնի, սա մեկ մի հատ, ոնց ասեմ քեզ, Չինաստանի կամ Հնդկաստանի գյուղիչա բնակչություն ենք 2 միլիոն, որ մի հատ մեծ կոլեկտիվա, կարելի է կազմակերպել, որ դուք էլ ոչ թե պատվեր կատարեք, կողքից գումար վերցնեք, ցեղ շպրտեք, սախ ֆեյքերով, պարոն Փաշինյան, սախ նկարվեք, մենք ժուրնալիստները ձեզ կսպանեն, ո՜վ, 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 ո